Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, բոլորս աստիճանաբար պատրաստվում ենք վերադառնալ բնականոն կյանքի, իսկ քաղաքականությունն այս շաբաթ ամբողջությամբ վերադարձավ բնականոն ռեժիմի։ Հայհոյանքներ երկրի բարձրագույն ամբիոնից, ազգային ժողովի փոխնախագահի մասնակցությամբ ծեսկրտուկ եւ երկու սպանություն ու դաժան վենդետա մեկ օրում։ Այս բոլորի մասին առավել մանրամասն առաջիկա րոպեներին։ Ձեզ հետ Վաչիկ Գրիգորյանն է։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքները սպասվածից շուտ են անհանգստացնում, իշխանությունը արդեն իսկ արձանագրում է, ոչ միայն տնտեսական աճ չենք ունենալու, այլև տնտեսական անկումը անխուսափելի է։ Իրավիճակին դիմագրավելու համար կառավարությունը արդեն իսկ սկսել է նախապատրաստական աշխատանքները։ Այս պայդրությամբ մեզ անհրաժեշտ է 260 միլիարդ դրամ, ինչը ձեռք բերելու համար միակ ճանապարհը արտաքին պարտքը ավելացնելն է։ Շաբաթվա մեկնարկին ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը խորհրդարանականներին ներկայացրեց 2020 թվականի բյուջեում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Անհրաժեշտ է ներգրավել պարտքային միջոցներ եւ քիչ առաջ ներկայացրած այդ 150 միլիարդ դրամանոց փաթեթի ֆինանսավորումը եւ այս պակասուրդի ֆինանսավորումը միասին կպահանջի մոտ 260 միլիարդ դրամ լրացուցիչ պարտքային միջոցներ ներգրավել։ Միջազգային իրավունքի պրակտիկայում անհաղթահարելի ուժը պետությունը միջազգային իրավական պատասխանատվությունից ազատող հանգամանք է։ Այսինքն մենք օգտվում ենք մեր այդ հնարավորությունից, որ մեր արտաքին պարտքի սպասարկման ընթացքը առնվազն 1 տարի նետենք հետ։ Մենք ամենայն դեպս առայժմ չենք տեսնում իրատեսական եւ առավել եւս չենք տեսնում անհրաժեշտություն գնալ այդ ճանապարհով, որովհետեւ դա թույլատնում է հատկանիշները որևէ պարտք վերցնողի, դա միայն Հայաստանին չի որպես երկիր բնորոշ, որևէ պարտք վերցնողի թույլատնում է հատկանիշները ինքնուրույն հաղթահարել, ինքնուրույն լուծել ինչ խնդիրները։ Ինչպես նկատեցիք, ընդդիմադիրները ամեն գնով չեն ցանկանում, որպեսզի արտաքին պարտքը ավելանա։ Այդպիսի բան վստահաբար չեն ուզում նաև իշխանությունները, բայց ասում են այլընտրանք չկա։ Պատճառը մենք գիտենք, համաշխարհային տնտեսական ճգնաժամն է, արտակարգ դրության հետևանքով պարալիզացված տնտեսական գործունեություն վարող ընկերությունները, օր-օրի առողջապահական ծախսերի ավելացումը եւ այլն, բայց ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարն այլ բան է պնդում։ Հայաստանի քաղաքացիների ջանքերով նախորդ 2 տարվա պետական բյուջեն խնայողություններ է ունեցել։ Հղում անելով միջազգային փորձին, падգամավորը նշում է, չկա ավելի էֆեկտիվ աջակցության մեխանիզմ, քան քաղաքացիներին արձեռն գումարի տրամադրումը։ Կապիտալ շինարարությունները թերակատարվել են երկրում, հարկային լավ տարի ա եղել, մարդիկ շատ մեքենա են ներմուծել, շատ հարկեր են վճարվել եւ եղել է խնայողություններ։ Այդ խնայողությունների հաշվի վրա է, որ դուք ասում եք, պարոն Ջանջուղազյան, այս պահին կա 385 միլիարդ դրամ փող։ Հիմա ինչ է ասում կառավարությունը։ Կառավարությունը ասում է, քանի որ հարկերը թերակատարվելու են, քիչ են վճարելու։ Մենք այս պահին հետո կօգտագործենք, կդնենք տեղը։ Ինչ ենք ասում մենք։ Մենք ասում ենք, քանի որ ժողովրդի ձեռքին փող չկա եւ գազն ու լույսը գնացել անջատել եք դուք, իսկ ով էլ եղած հացի փող ա ունեցել դրանով գազի լույսա վճարելու սոված նստե տանը։ Այս մարդկանց 500,000 ընտանիքի տվեք 100,000 դրամ։ Բնականաբար 100,000 դրամ բաժանելով քաղաքացիներին պետությունը մեծ լավություն կանի, բայց պետությունը ըստ ֆինանսների նախարարի չունի այդ միջոցները, իսկ առկա խնայողությունները վաղուց նպատակաուղղված են։ Արդեն իշխանական падգամավորները Լուսավոր Հայաստանի առաջարկը որակեցին պոպուլիստական։ Պետք է նշեմ, որ պոպուլիզմի մեջ կարելի է մեղադրել ցանկացած քաղաքական ուժի։ Դրա համար ոչ մի ջանք չի պահանջվում։ Լայն առումով բոլոր քաղաքական ուժերը ցանկանում են ունենալ լավ Հայաստան բոլոր առումներով։ Ժողովուրդն էլ է դա ուզում, հետևաբար այս համատեքստում ցանկացած քաղաքական հայտարարություն կարելի է որակել պոպուլիստական, բայց օբյեկտիվ քննադատություն նախ պետք է լինի առողջ մթնոլորտում, ինչը խորհրդարանում չկա։ Քննարկումները այս թեմայի շուրջ այնքան ծավալվեցին, որ բանը հասավ բանավեճերի, փոխադարձ վիրավորանքների, մինչև անգամ հայհոյանքների։ Այնինչ հիմա կներկայացնենք լրատվականները մեծամասամբ ներկայացրել են հատվածային, առաջարկում եմ դիտել ամենասկզբից։ Քաղաքական կուսակցության կողմից անել հետևյալը, իմանալ նախապես թե կառավարությունը ինչ ծրագիր է անում, ասել ես ասում եմ, որ պետքա սենց անել, հետո ասել տեսակ ես ասեցի արեցին, ասում են մեծ 20-յակը իր օրակարգը նույնիսկ այդ քաղաքական գործչի հետ է ճշտում, նոր անում է, դենց կանխատեսում է, անում է։ Գիտեք ինչ, ուղղակի լուրջ չի կլասիկ քաղաքական գործչի համար, անլուրջ է,
ու դա միանշանակ է։ Հարգելի իշխանության падգամավորներ, գնացեք նրան հետևից եւ բացատրեք նրան ձեր հասցեականության քաղաքականությունը։ Եվ չմոռանաք նաեւ ձեզ հետ տանել փոխոսնակ եւ մարդկանց 100,000 դրամ աջակցությունը էժան պոպուլիզմ համարող Ալեն Սիմոնյանին, որպեսզի նա էլ բացատրի։ Չնայած գիտեք ինչ կարող եք չտանել, որտեվ նրան նույնիսկ սեփական թիմում լուրջ չեն ընդունում, որ մնաց մենք եւ ժողովուրդը լուրջ ընդունենք։ Տիկին Սամսոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ամուսնացած եմ, առաջարկում եմ իմ մասին ավելի քիչ խոսել, դա տգեղ է դիտվում, ասեմ, որտեվ անընդհատ իմ մոտ տպավորություն է, որ ձեր մոտ ինչ-որ մանյակալ բան է, բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանելու եմ ձեր փեշի ետևում պահկված Էդմոն Մարուքյանին, որը որ մեկ Գյորգիսյանին է խնդրում, որ իր տեղը ելույթ ունենան, մեկ ձեզ է խնդրում, որտեվ ինքը չի իշնում մեր մակարդակին ելույթ չի ունենում։ Ես կպատմեմ շատ բաներ, որոնք գիտեմ, թե որտեղից է դա եղել, ինչ է եղել, ինչի է տենց եղել։ Անպայման պատմեք, դա միայն դու ես, դուքով կխոսես սրանից հետո, հոգնածը դու ես, չի կարելի, պարոն Մարուքյան, քաղաքական տրապկա, հանգստացի, քաղաքական տրապկա, դահլիճում լռություն, չի կարելի։ Իմ քայլը խմբակցությունը կողմ կքվեարկի, շնորհակալություն։ Չի կարելի, հարգելի գործընկերներ, դահլիճում լռություն, քննարկում ենք շատ կոնկրետ օրենքի նախագիծ։ Հարգելի գործընկերներ, վերադառնանք քննարկման։ Չի կարելի։ Չափիդ մեջ կմնա սրանից հետո։ Անբարոյականի վաստակը դու ես։ Չի կարելի, դե բավական է, էլի սա ազգային ժողով է։ Ազգային ժողով խորհրդարանում բոլորը խնդրում են պահպանել քննարկման նորմալ կանոնները, չի կարելի։ Ուղղակի չի կարելի։ Չի կարելի։ Տրյապկը ասես դրանից առաջ կարծում եք չլսեցի, որ ասեցիր այ հոգնած, պարոն Մարուքյան, չի կարելի այդպիսի սադրանք անել, հետո ակնկալել։ Մի րոպե, ես եմ նիստը վարում, ես կորոշեմ ինչ անել։ Շարունակում ենք քննարկումը, շարունակում ենք, որովհետև երկուստ եք շատ վատ բաներ հնչեցին եւ առաջինը ես ասեցի որտեղից եկավ։ Պետքա պահել մակարդակը, սա խորհրդարան է։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ներողություն եմ խնդրում, որ իրենք ականատես եղան նման տեսարանի։ Ունենք փաստ, որ իշխանության եւ Լուսավոր Հայաստան կուսակցության ջրերը նույն առվով չեն հոսում եւ առավելագույնը, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը քաղեց այս իրավիճակից այն է, որ մարդիկ կարող է դադարեն Լուսավոր Հայաստան կուսակցությունն անվանել գրպանային ընդդիմություն, իսկ իշխանությունը ոչ մի առումով չօգտվեց, հակառակը ցույց տվեց, որ խորհրդարանում չի կարողանում կարգի հրավիրել իր իսկ падգամավորներին, ցույց տվեց, որ պատրաստ է մինչև անգամ կնոջ հասցեին անձնական բնույթի անվայել հայտարարություններ հնչեցնել եւ այլն։ Ինչպես նկատեցիք, Ալեն Սիմոնյանը ներողություն խնդրեց, նա նաև Facebook-յան ուղիղ եթերով ներողություն խնդրեց հանրությունից, եթե անկեղծ ես սպասում էի նաև Էդմոն Մարուքյանի ներողությանը, ինչը սակայն չեղավ։ Դա այն դեպքում, որ երկուսն էլ խախտել են էթիկետի կանոնները, բայց դա կարևոր չէ, կարևորն այն է, որ իշխանությունը գործուն մեխանիզմներ կիրառի, որպեսզի երկրի բարձրագույն ամբիոնը չվերածվի ռինգի կամ բեսեդկայի։ Այս միջադեպին հաջորդեց մյուս շատ ավելի աղմկահարույց միջադեպը, եթե նախորդի դեպքում ազգային ժողովի փոխնախագահը սահմանափակվեց վիրավորանքներով, այս անգամ արդեն բանը հասավ ձեռնամարտի։ Օրը ցերեկով Ալեն Սիմոնյանին իր բնակության վայրի մոտակայքում հանդիպեցին ընդդիմադիր հանդիսացող ակտիվիստներ, որոնցից մեկը, ինչպես պատմում է Ալեն Սիմոնյանը, հայհոյել է իրեն, նա էլ գլխով հարվածել է իրեն վիրավորողի քթին։ Հատկանշական է, որ այդ անձը եղել է ներկայիս իշխանությունների երբեմնի թիմակիցը, սակայն հեղափոխությունից հետո նրան հաճախ կարելի է տեսնել այս կամ այն միջադեպի կիզակետում։ Կատարվածի վերաբերյալ դեռևս դատավճիռ չկա, միայն ունենք երկու կողմի պարզաբանումները։ Առաջինը հարվածել է Արտուր Դանելյանին Ալեն Սիմոնյանը։ Դրանից հետո արդեն տեղի է ունեցել ամենայն դեպս Արտուր Դանելյանի կողմից կարելի է դա որակել եղածը ինքնապաշտպանություն։ Ալեն Սիմոնյանը ի պատասխան իրեն հնչեցված հայոյանքի գլխով ջարդել է դիմացինի քիթը, որից հետո ծեծկրտուկ է սկսվել։ Ես պատրաստ եմ յուրաքանչյուր որոշման, որը իրավապահ մարմինները կկայացնեն, յուրաքանչյուր զարգացման եւ որևիցե խնդիր դրա մեջ չեմ տեսնում։
Այս շաբաթ շատ ավելի ցավալի վերջաբանով միջադեպ տեղի ունեցավ Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում։ Այն քաղաքական չէ, բայց մենք որոշակի իմպուլսներ ենք ստանում, որը պետք է փոխանցենք նաև ձեզ։ Գավառ քաղաքում փոխհրաձգություն է տեղի ունեցել մի խումբ գավառցի եւ նորատուսցի երիտասարդների միջև։ Արդյունքում մահացու հրազենային վիրավորում է ստացել 2 անձ, նրանցից մեկը քննիչ։ Վիրավորում են ստացել եւս 4 քաղաքացի, որոնցից 2-ը տեղափոխվել են Երևանի հիվանդանոցներից մեկը, իսկ 2-ը տեղափոխվել են Գավառի հիվանդանոց։ Դեպքից անմիջապես հետո ոստիկանական ուժերը շրջապատեցին Գավառի հիվանդանոցը։ Ոստիկանապետ Արման Սարգսյանը նույնպես Գավառում էր, քանի դեռ տպավորություն կար, ինչ լինելու էր արդեն եղել է, տեղի ունեցավ դաժան վենդետա։ Դանակներով զինված անձինք ճեղքելով ոստիկանական պատնեշը մտան Գավառի հիվանդանոց եւ կտրեցին այնտեղ գտնվող 2-ի պարանոցը։ Դրանից հետո նշված անձինք կարողացան հեռանալ հիվանդանոցից։ Գիտեք, որ իմպուլսի շրջանակներում անդրադառնում ենք բացառապես այն դեպքերին, որտեղ քաղաքական ենթատեքստեր կան։ Որն է այս դեպքի քաղաքական ենթատեքստը։ Կրկին գործ ունենք Նիկոլ Փաշինյանի կադրային քաղաքականության բաց թողման հետ։ Պատկերացնում եք, նույնիսկ ոստիկանապետի ներկայությունը Գավառում չի կանխել հանցագործությունը եւ ոչ միայն չի կանխել, այլև հանցագործությունից անմիջապես հետո էլ չեն կարողացել ձերբակալել այդ անձանց։ Անգամ ճանապարհային ոստիկանության տեսուչի ներկայությամբ հազվադեպ է լինում նման դեպքեր։ Իսկ ինչ ասենք, երբ հիմա ոստիկանապետը չի կարողանում անգամ իր ներկայությամբ Գավառ քաղաքում կարգ ու կանոն հաստատել։ Սկսում ենք հավատալ, որ Հայաստանում եղած կարգ ու կանոնն էլ իներցիոն բնույթ ունի։ Ինչ վերաբերվում է համաճարակին, ապա շարունակում ենք միայն բացասական իմպուլսներ ստանալ։ Այս շաբաթ Հայաստանում կորոնավիրուսի տարածման դինամիկան ռեկորդային ցուցանիշներ գրանցեց, ինչը կրկնակի վատ է, քանի որ սա տեղի է ունենում կարանտինի վերջին փուլում, երբ տանը մնալու իրական արդյունքը պետք է հիմա զգացվեր։ Փաստորեն տնտեսությունը կազմաքանդելու գնով անգամ չկարողացանք ոչ միայն մեղմել տարածման տեմպը, այլև իրավիճակը ավելի վատացավ։ Հիմա արդեն գրեթե պարզ է, որ արտակարգ դրությունն այլևս չի երկարաձգվելու եւ սկսվելու է մեր ամենօրյա բնականոն եռուզեռը, ինչը նշանակում է, որ համաճարակը նոր թափով է տարածվելու։ Սա հասկանում են նաև կառավարությունում, բայց մենք էլ հասկանում ենք, որ իշխանությունն այլ ընտրանք չունի այս փուլում, քանի որ առողջապահական համակարգը պետք է կարողանա դիմակայել համավարակի սպասվող սպառնալիքին, գործադիրը որոշել է փոխել որդեգրած գործելավոճը։ Մինչև այս կորոնավիրուսով վարակված բոլոր հիվանդները հոսպիտալացվում էին, բայց քանի որ նրանց թիվը գնալով աճում է, կհոսպիտալացվեն միայն նրանք, ովքեր կունենան հստակ ախտանիշներ։ Այսինքն, եթե որևէ մեկի մոտ հայտնաբերվի վարակը, բայց նա չունենա օրինակ ջերմություն, ապա կրկին պետությունը սոցիալական պատասխանատվությունը կթողի այդ մարդու վրա, հորդորելով տանից դուրս չգալ եւ ինքնամեկուսանալ։ Այստեղ ռիսկը ինչ է, երբ որ ասիմպտոմ հիվանդին մենք թողենք գնա տուն, իր անհատական կարգապահությունից շատ բան է կախված լինելու։ Եթե ինքը տնից դուրս եկավ, այսինքն կարանտինային ռեժիմը չպահվեց, վարակը բնականաբար տարածվելու է։ Բայց այստեղ էլ խնդիրը ոչ թե վարակի տարածվելն է ինքնին, այլ այդ տարածման արդյունքում ծանր եւ առանձնապես ծանր դեպքերի թվի շատացումը։ Եվ մենք այդ պայմաններում հիմա ասենք օրինակ նոր քաղաքականության պայմաններում կարողանալու ենք սպասարկել մոտավորապես 1500 ծանր դեպք։ Ինչ վերաբերվում է հետագա զարգացումներին, արդեն ասացի, որ ամեն ինչ գնում է նրան, որ մայիսի 14-ից կհանվեն գրեթե բոլոր արգելքները, սակայն կառավարությունը չի պատրաստվում ամբողջովին հանձնվել եւ այսպես ասած սպիտակ դրոշակ ցույց տալ կորոնավիրուսին։ Հայաստանի պարետի խոսքից հասկանում ենք, որ եթե իրավիճակը կատաստրոֆիկ դառնա, ապա կարանտինային ռեժիմը կվերադառնա։ Եթե մենք տեսնենք, որ ընդհանուր առմամբ այս քաղաքականությունը, որը մենք վարում ենք մեղմացումների, տալիս է վտանգավոր հետևանքներ, միանշանակ ամենակոշտ ռեժիմին եւ ամենակոշտից էլ եղած ամենակոշտ ռեժիմից էլ ավելի կոշտ ռեժիմի կարող ենք վերադառնալ։
Վաղվանից հարգելի հեռուստադիտողներ հանվելու են սահմանափակումները տնտեսական գործունեության գրեթե բոլոր տեսակների վերաբերյալ, գրեթե չեն լինելու սահմանափակումներ մանրածախ ու մեծածախ առևտրում, բացվելու է մշակող արդյունաբերությունը գործունեության բոլոր տեսակներով, կգործեն այն ռեստորաններն ու սրճարանները, որոնք կունենան բացօթյա տարածք, կշարունակվեն փակ մնալ միայն մոլերը, միևնույն ժամանակ կառավարությունը հորդորում է պահպանել անվտանգության կանոնները։ Մեր տնտեսական գործունեությամբ զբաղվող կազմակերպությունները պետք է աշխատեն բացառել ժողովների անցկացումները կամ փոքրաթիվ քանակով կազմակերպեն նորից ապահովելով սոցիալական հեռավորությունը։ Կարևոր նաև ուղղություն է տարբեր ուրեմն կազմակերպություններում սննդի ընդմիջումներին, սննդի ընդունման հետ կապված աշխատանքների կազմակերպումը չթողնելով, որպեսզի մարդիկ կուտակումներով նույն վայրում ընդմիջում անեն եւ անպայման ախտահանումներ իրականացնել այդ վայրերում։ Առողջապահական հարցերն առաջնային են, բայց քաղաքացիները հիմա անելանելի իրավիճակում են, մինչև այս ինչ-որ կերպ կարողանալով օրվա հացի խնդիրը լուծել, ինչ-որտեղ հանգիստ էին, որ գոնե հոսանքից ու գազից չեն զրկվի, դե երկրի վարչապետն էր խոստացել, սակայն անցնող շաբաթ պարզ դարձավ, որ Նիկոլ Փաշինյանն ու Տիգրան Ավինյանը այլ բան նկատի ունեին, երբ խոստանում էին, որ անջատումներ չեն լինի։ Փաստորեն իշխանությունը սխալ էր հաշվարկել։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղիղ եթերի միջոցով հայտնեց, որ իրենք հույս ունեին, թե արտակարգ դրությունը տևելու է 1 ամիս, բայց անգամ եթե դա այդպես է, ապա երբ որոշում էր կայացվել երկարաձգելու արտակարգ դրությունը, կարելի էր գոնե այն ժամանակ քաղաքացիների հետ անկեղծանալ եւ ասել՝ «Սիրելի քաղաքացիներ, գիտենք, որ ծանր իրավիճակում եք, բայց եկեք օրական 1 հացի փոխարեն կես հացով բավարարվեք ու գումար խնայեք, որովհետև մենք այլևս չենք կարող ձեզ գազ ու լույս տրամադրել»։ Սա կլիներ ավելի ազնիվ, իսկ կառավարությունը սրա փոխարեն գերադասեց քաղաքացիների համար ամենաանհարմար ճանապարհը։ Այդ ժամանակ, երբ անջատումները տեղի ունեցան, կառավարության ղեկավարը հրապարակային ասաց, որ այլևս ոչինչ անել չի կարող։ Խոսքը նրա մասին է, որ պետք է նախապես քաղաքացին իմանար, որ հույսը պետք է դնի իր վրա։ Հիմա արդեն ուշ է։ Նիկոլ Փաշինյանը մեղքը բարդում է այն մարդկանց վրա, ովքեր ի վիճակի են եղել եւ չեն վճարել։ Հայտարարեցինք, որ արտակարգ դրության ընթացքում կոմունալ վարձերը չվճարելու համար անջատումներ չեն լինելու, ընդ որում երբ որ մենք այդ ժամանակ այդ հայտարարությունները անում էինք, մենք հույս ունենք, որ իրավիճակը կզարգանա այնպես, որ ապրիլի 16-ին արտակարգ դրությունը կավարտվի։ Այսինքն մենք բոլորս կարճաժամկետ խնդիր էինք դնում մեր առաջ եւ հույս ունենք, բայց ամեն ինչ այդպես չգնաց։ Նման զարգացումներ միանշանակ լինելու են եւ դա դեռ այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ասելով, որ մենք շուտ չէինք ասում անջատումներ չեն լինի, որպեսզի մարդիկ, որոնք ունեն միջոցներ, տանեն մուծեն։ Այսինքն սա նախապես պարզ էր ու հիմա տարօրինակ է, որ իշխանությունը զարմանում է նման դեպքերի վրա, բայց նաեւ Փաշինյանի գործողությունները վկայում են այն մասին, որ ինքը հասկանում է, որ եթե չլիներ այդ խոստումը, հիմա այլ պատկեր կունենայինք։ Այդ պատասխանատվության զգացումն էր երևի, որ վարչապետը շաբաթվա ընթացքում նույն կոմունալների թեմայով իրար հետևից ուղիղ եթերներ էր մտնում։ Մեկ պատմում էր, թե ինչու այսպես եղավ կամ ինչ կարող է լինել, մեկ զանգահարում էր քաղաքացիներին, բայց առավել ուշագրավ է Նիկոլ Փաշինյանի առաջարկած բանաձևը։ Ժողովուրդ ջան, այդ ձեզ ոչ անհրաժեշտ աջակցության չափով ձեր գրպան հիմա այդ աջակցության չափը, ասենք օրինակ 25000 դրամ, եթե դուք փետրվարին վառել եք հոսանք, հիմա 2 շաբթի, 3 շաբթի մաքսիմում ձեր հաշվին 7500 դրամ փոխանցվելու է։ Բայց եթե դուք այդ 7500 դրամի կարիքը չունեք, դուք ինքներդ արդեն մենք ձեր տեղը ձեր 7500 դրամը փակել ենք։ Այդ 7500 դրամը ձեր գրպանից նայեք օրինակ ձեր շենքում, ձեր բակում, ձեր ծանոթների մեջ, ձեր բարեկամների մեջ, ով կա, որ այդ 7500 դրամի կոմունալ ծախսի կարիքը ունի, տարեք իր տեղը վճարեք։ Եվ դրանով կստացվի դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության տված 4.5 միլիարդ դրամ ենք մենք տվել։ Այդ 4.5 միլիարդ դրամով մենք 100%-ով փակում ենք այն մարդկանց կոմունալները, ովքեր դրա կարիքը
ռեալ ունեն, բայց մենք դե յուրե ենք դրանով, այսինքն թիվը հերիք է, բայց մենք չենք կարողացել փակել, որովհետև իրանց նույնականացնելու խնդրեմ ենք ունեցել։ Իրականում լավ գաղափար է, բայց որքանով է դա իրագործելի։ Իհարկե, բազմաթիվ մարդիկ կլինեն, որ կիրագործեն, ի վերջո մենք բարյացակամ ժողովուրդ ենք, բայց եկեք չմեղադրենք նրանց, ովքեր չեն անի դա, քանի որ մարդիկ կարող է հիմա ունեն լույսի համար գումար, բայց վստահ չեն, որ մեկ ամսից կարող են ունենալ։ Սա էլ մի կողմ էստեղ ուրիշ ավելի ցավալի փաստ կա։ Կառավարությունը չի կարողանում տեղորոշել կարիքի մեջ գտնվող քաղաքացիներին։ Համաձայն եք, որ տեխնոլոգիական դարաշրջանում դա նվազագույնն է, որ պետք է իրականացվեր։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցությունն անցնող շաբաթ նիստ գումարեց, որի ընթացքում ընդդիմադիրները քննարկեցին պանդեմիայի հետևանքով երկրում ստեղծված իրավիճակը եւ ճգնաժամից դուրս գալու ուղիները։ Խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հանձնարարեց նոր թափ հաղորդել դեռևս մարտ ամսին սկսված սոցիալական աջակցության խոշորամասշտաբ ծրագրերին։ Դրան զուգահեռ խմբակցությունը կշարունակի հանդես գալ ստեղծված բարդ իրավիճակից դուրս գալուն ուղղված օրենսդրական նախաձեռնություններով։ Ուրեմն հարգելի գործընկերներ, այսօրվա հիմնական հանդիպումը այս երկրի իրավիճակից կախված տնտեսական ճգնաժամ, մարտակարգ իրավիճակ, անգործություն, գործազրկություն, որը աղքատություն, այս ծանր պայմանները պարզաբոլորտել ձեր տարածքներում շրջել եք, օգնում եք, աջակցում եք ամեն մեկը ինչ որ պետք է, բայց նայելով քանի որ շարունակում է, իրոք մեկ անգամ եւս վաղը մյուս օրը հանդիպեք գյուղերում, քաղաքներում ասենք թե ինչ խնդիր կա շփվելու ոչ թե մասսական հանդիպումներ, պահպանելով այդ չափը, ասենք թե անհատական հիմնական խնդիրը պետք է դրվի ծերերի, անօգնականների, ասենք թե այն մարդկանց աղքատության, որ մարդիկ կարիքավոր են ու ամենակարևորը պետք է կապ չունենա ծանոթ, բարեկամ, կուսակցական պատկանելություն։ Միայն մարդ, որ ասենք թե դա մեր ժողովուրդն է, այսօր կարիքի մեջ է, խնդիր կա, խնդրեմ կա եւ ամենակարևորը ամեն մարդ պետք է որպես մարդ քայլ կատարի, որ գիշերը կարողանա հանգիստ քնի։ Գիտեք, մարդիկ չեն աշխատում, մարդիկ չեն կարողանում, ասենք թե երեխաներին կերակրել, հիմնական սա լուրջ խնդիր է, որ դուք ամեն օր ժողովրդի մեջ եք եւ դա տեսնում եք։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, միացեք մեզ յուրաքանչյուր կիրակի ամփոփելու շաբաթվա կարևորագույն իրադարձությունները, ինչպես գիտեք մեր աչքից ոչինչ չի վրիպում, իսկ առայժմ աշխատեք մնալ տանը եւ հետեւել կենտրոնի եթերին, դուք դիտում եք Իմպուլս վերլուծականը, հաջողություն։